Շան թհասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի ընտրություններում ՕԵԿ ցուցակով առաջադրված Մհեր Շահագերդյանը, շնորհակալություն, պան Շահագերդյան, վաղ չեմ սրա սկսվում է ընտրաշավը, համ նկատում եք, որ տարբեր քաղաքական ուժեր խոսում են ոչ այնքան ապագայի, որքան անցյալի մասին, այսինքն որքան վատն էր ՀՀԿ-ը եւ որքան լավն է Նիկոլը։ Գիտեք, քաղաքականության մեջ պետք է խոսել եւ անցյալի եւ այսօրվա եւ ապագայի մասին, եւ սա մեր մոտեցումներն են։ Այսինքն, առանց անցյալը հստակ վերլուծելու եւ ճիշտ նուսխալը քննարկելու հնարավոր չի ոչ այսօր ապրել, ոչ էլ փորձել կառուցել ապագան։ Մեր մոտեցումը այն է՝ ճշմարտությունը անցյալի նկատմամբ եւ առաջարկություններ ապագան ավելի բարվոք դարձնելու։ Սա է մոտեցումը, ես կարծում եմ։ Իսկ թե յուրաքանչյուր քաղաքական ուժ ինչպես է ներկայացում, սա արդեն իր խնդիրներն են։ Բացի ՀՀԿ-ից, բոլոր մնացած ուժերը խնդիր ունեն ցույց տալու, թե ինչով են նրանք իմ քայլից տարբերվում։ Գիտեք, քաղաքական ուժերը յուրաքանչյուր իր դիրքորոշումները պետք է արտահայտի, իր մոտեցումներն ասի եւ արդեն մարտիկ պետք է, քաղաքացիները պետք է որոշեն ինչով են տարբերվում։ Հա, ինչով են տարբերվում, ինչու են տարբերվում, սա խնդիր է եւ մեր խորին համոզմամբ այս նույնացման խնդիր այստեղ չկա։ Նորից եմ կրկնում, քաղաքական ուժը ասում է, մենք ինչ ենք ասում, ինչպիսի մոտեցումներ ենք ցուցաբերում։ Օրինակ երկիր կուսակցությունը, որը իր գործնայության ամբողջ ընթացքում աստեյության եղել է, նախաձեռնող առաջարկություններ ունեցել, նոր արարական գաղափարներ է առաջադրվել, այսօր մենք տարբերության ներկայացնելու խնդիր չունենք, մենք ներկայացնելու ենք մեր գաղափարները, մեր մոտեցումները, որոնք բազմաթիվ են եւ տեսեք, օրինակի համար մենք առաջարկում ենք մեր այն քաղաքականությունը, որը տարել ենք ավանդների ամբողջական վերադարձ։ Սա պետք է ավարտվի, սա մի կարևորագույն եւ լրջագույն խնդիր է մեզ համար եւ ժողովրդի համար, եւ սա անկալվում է։ Հիշեցրեք, խնդրեմ, ներեցեք, հիշեցրեք, որքան է վերադարձվել եւ որքան եք դուք ենթադրում, որ պիտի վերադարձվի։ Մոտավորապես 280,000 մարդ ստացել է վերադարձվել են եւ սա շարունակվում է։ Գիտեք, հաշվարկը հետեւյալն է՝ փուլային մեր հաշվարկներով նաև մի քանի 100,000 մարդու խնդիր կա ժառանգները հաշվարկված, որտեղ մենք գտնում ենք, որ ժառանգները նույնպես պետք է ստանան, մարդիկ աշխատել են դրա համար։ Կուտակային հիմնադրամների հետ կապված մենք ինչ ենք ասում, նախ այն համակարգը, որը որ կար այն ժամանակ էլ ենք քննադատում, հիմա էլ ենք ասում, եւ նվազագույնը մարդիկ պետք է կարողանան տիրապետել իրենց գումարներին, ասենք, լավ, կուտակային հիմնադրումում մարդը կամավոր վճարումներ է կատարում, բայց անհրաժեշտության դեպքում պետք է կարողանա հետ վերցնել, այսինքն ինքը պետք է կառավարի իր գումարը։ Ինչ է սա նշանակում հիվանդության դեպքում, աստված ոչյանի մահվան դեպքում, հա, մարդը պետք է կարողանա իր գումարները տիրապետել։ Այսօր այդ գումարները այս համակարգում տիրապետելու են հիմնադրամներ, որոնց գործունեությունը մեղմացած ես շատ թափանցիկություն չեմ տեսնում, այսինքն մարդը փողը տալու է, հետո չի իմանա, թե ինչպես 25 տարի հետո հայերեն կներեք մի հատ խոսքա, եւ երբ որ մենք շփվում ենք քաղաքացին, ասում եմ, էշմի զատկի գարուն կգա, երբևէ դա կվերադարձվի։ Ոչ, մարդը ուզում է դիցուկ իր համար դժվար լոպեին կամ որոշակի ժամանակատվածից հետ վերցնել, խնդրեմ, դա այդ հնարավորությունը պետք է տրվի։ Մի եւս կարևորագույն խնդիր բնակարանաշինությունը Հայաստանում տարիներ շարունակ իրական, հատկապես վերջի տարիներին, երբ էլիտար երկիր էր ձևավորվում, շատերը փող էին աշխատում, օլիգարխները դառնում են էլիտա, Հայաստանում իրականացվում էր էլիտա շինարարություն, Հայաստանում այդքան էլիտա կա, ընդհակառակը աղքատների քանակն էր ավելանում, սոցիալապես անապահով խավերի քանակն էր ավելանում, հիմա անհրաժեշտ է սոցիալական, պետական, համայնքային բնակարանաշինություն, սա տարի մենք ասում ենք, այս գործընթացը հնարավոր է իրականացնել։ Կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը նախկինում նախաձեռնել էր նմանատիպ գործընթաց, ստեղծվել էր հիմնադրամ, եւ այս նրա նախաձեռնությամբ եւ այս հիմնադրամի շրջանակներում հոլանդական սոցիալական բնակարանաշինության հիմնադրամը Հայաստանում սկսել էր ներդրումներ կատարել։ Երիտասարդ ընտանիքները, մարդիկ, որոնք չեն կարողանում, տեսեք, միայն, ասենք թե Մոսկվայում, Մոսկվայի մարզում մոտավորապես 4 միլիոն քառակուսի մետր պետական, սոցիալական կամ համայնքային բնակարանաշինություն է իրականացնում։ Ես էլ չեմ խոսում ԱՊՀ երկրներից Բելոռուսի մասին, ես չեմ խոսում, որի միջալից նավթ կամ գազ չունի, ես չեմ խոսում Ֆրանսիայի մասին, Հոլանդիայի մասին, Գերմանիայի մասին, որոնք զարգացած երկրներ են։ Եվս մեկ կարևորագույն եւ բարդագույն խնդիր, որը մեր ժողովրդի կոկորտին է կանգնել, ինչ է սա նշանակում։ Սա նշանակ, ինչ է սա։ Տեսեք, նույն մեր հարևան Վրաստանը ըստ էության վերացրեց սև ցուցակները եւ անապահով խավերի համար վերացրեց վարկերը, այսինքն վարկերը դուրս գրվեցին,
հսկայական մոտավորապես 1.5 միլիարդ լարի մասին է խոսքը գնում, չէ՞։ Վրաստանը մեզնից շատ ավելի մեծ տնտեսություն չունի։ Բոլոր մարդկանց ներվեցին բոլոր վարկերը։ Անապահով խավերին։ Անապահով խավերին եւ վերածել թե ով է անապահով։ Դե բնականաբար, բայց սա տեխնիկական խնդիր է։ Եթե պետությունը հստակ աշխատում է, այսպես։ Իսկ ինչպես ենք մենք, ինչն ենք մենք տեսնում տարբերությունները։ Մենք մշտապես ասում ենք, ուրեմն ճշտին ճիշտ ենք ասում, սխալին սխալ ենք ասում, լավին լավ ենք ասում, վատին վատ ենք ասում։ Այո, եղավ հեղափոխություն, այո, մենք պաշտպանել ենք հեղափոխությունը, հեղափոխության գաղափարը, որովհետև այս տարիների ընթացքում ստեղծված, ուրեմն Սերժ Սարգսյանի նաև կառավարման ժամանակահատվածում ստեղծված քյոխվեք և ֆյոդալների երկիրը պետք է փոխվեր։ Այդ համակարգը, երբ որ ամեն մի մարզում ֆյոդալ էր նստած եւ նա էր կառավարում, այս պետք է մենք 21-րդ դարում ենք ֆյոդալ նստած են, թե նստած։ Գիտեք, այսօրվա դրությամբ շատերը ներ հետ են քաշվել, հա։ Այս ազդեցության մեխանիզմները կարծես թե չկան, փառք Աստծո, մենք այս շարժը տեսնում ենք։ Այսինքն, բայց մենք աջակցել ենք հեղափոխության փիլիսոփայությանը։ Սա համազգային աջակցություն է եղել։ Այո, Նիկոլ Փաշինյանը մեծ գործ կատարեց, ի պատիվ իրեն, հայերեն նորից խոսքա չէ, ժողովրդական գլուխը կրակի տակ դրեց և գնաց առաջ։ Բայց միաժամանակ այս ամբողջ հեղափոխությունը սա համազգային հեղափոխություն էր։ Օրինակ երկրի անդամները նույնպես մասնակցել են, 12 հոգի ձերբակալվել են, նրանց նկատմամբ ֆիզիկական բռնություններ են կիրառվել և այլն, և այլն։ Եվ այս գործընթացը մենք տանում ենք, աջակցել ենք։ Հիմա անհրաժեշտ են բարեփոխումներ, հիմա փոփոխություններ են անհրաժեշտ։ Ցավոք մենք ծրագիր չենք տեսնում, ռազմավարությունը չենք տեսնում, այն մոտավորապես 7 ամիս է անցել, մենք այդ ռազմավարությունը չենք տեսնում։ Ինչ պետք է արվեր 7 ամսվում։ Գիտեք, 7 ամսվա ընթացքում հնարավոր էր անել իհարկե փոփոխություններ, հնարավոր էր մի շարք ուղություններով։ Սոցիալական ոլորտը, սոցիալական ոլորտում տեսեք, նույն բաների հետ կապված, արագաչափերի հետ կապված, համակարգը կարողանացել է նույնը, հա, այդ արագաչափերն էին, որ անդադ զայրույթ էին առաջացնում։ Հիշենք, ինչից սկսեցին քայլ արշավները, համ արագաչափերը փակելուց, դրանք կա։ Հետո նորից բացեցին։ Տուգանքների չափերը մնացել են, չէ՞։ Այս արագաչափերը լրիվ համակարգը պետք է փոխվի, կարմիր գծերը պետք է վերացվեն։ Մեր նման երկրի համար չէ սա։ Սա արևմտյան երկրների համար։ Իսկ մարդիկ որտեղ ուզում են կարող են կանգնել, ինչպես ուզում են կարող են քշել։ Չէ, տեսեք, արագաչափերը պետք է փոփոխություն կրի, եւ նվազագույն տուգանքի չափը պետք է լինի 1000 դրամ, մեր կարծիքով, որը համապատասխանում է մեր ստացածին։ Իսկ կարմիր գծերը պետք է այո վերացվեն, որովհետեւ կարմիր գծերը զուտ գումարի հետ կապված ֆիսկալ բնույթ են կրում, գումար են տանում։ Արագաչափերը շատ լավ, տուգանքները դնում 1000 դրամից ոչ ավել, որ մարդը կարողանա վճարի չսնանկանա։ Այսօր վերջին տարիներին հազարավոր տաքսու վարորդներ սնանկացել են։ Մենք շփվում ենք մարդկանց հետ։ Նորմալ թող քշեին, չսննկան։ Տեսեք, հնարավոր չէ մեր կանոնակարգումները, բայց շատ բարդ եւ անհաջող են նույն տաքսի ծառայությունների համար։ Ես բազմիցս խոսել եմ մարդկանց հետ։ Ավ մեքենայի ակ, ես ինքս մեքենա չեմ վարում, բայց մեքենայի ակը գծից մի քիչ ենկոմ եղավ, գնում է։ Լավ։ Եվ այսպիսի բազմաթիվ խնդիրներ կան, որոնք մենք առաջարկելու ենք, այդ թվում առաջարկում ենք եւ պայքարելու ենք դրա համար։ Մեր տարբերությունը լինելու է նաեւ օրինակի համար, ներողություն ուղղակի ավարտենք։ Տեսեք, տարբերություններ, ասենք առաջարկվել է, օրին առաջարկվել է ըստ էության, այս օրենքը գալիս էր նաև նախկինում արտագնա աշխատողների հարկում։ Հիմա Սերժ Սարգսյանի ժամանակ հանրապետական կուսակցությունը բերեց այս օրենքը, օրենքը չանցավ, հիմա նորից բարձրացվում է։ Սա իմ կարծիքով անթույլատրելի է, ինչու, որովհետև մարդիկ երկակի հարկման են ենթարկվելու, սա մեկ։ Երկակի հարկումը բացառվում է, ասում է, ասում են, բայց ասում են, բայց իրականում մարդիկ, եթե աշխատում են օրինական դիցուկ այլ երկրներում, այդ թվում նաև մեծ մասը Ռուսաստանի Դաշնությունում, որտեղից ամենաշատ տրանսֆերտներն են գալիս, նրանք այնտեղ հարկ են վճարում, չէ՞, որտեղ այնտեղ են աշխատում, այնտեղ են գումար աշխատում։ Եթե սպիտակ աշխատավարձ են ստանում, միանշանակորեն են, այսինքն՝ մի հատ այնտեղ են հարկվելու, մի հատ էլ այստեղ են հարկվելու։ Այստեղ շատ բարդ խնդիր է եւ մենք դեմ ենք սրան։ Երկրորդ կարևորագույն խնդիրը սրա հետևանքները ինչ կարող են լինել։ Նախ եւ առաջ մարդիկ ուղղակի կսկսեն թաքցնել աշխատած գումարները, մարդիկ կսկսեն չգալ Հայաստան, իրենց ընտանիքները տանել եւ վերջի վերջո կսկսեն հրաժարվել, եթե այնտեղ նորմալ երկարաժամկետ աշխատանք եղավ, ուղղակի կհրաժարվեն քաղաքացիությունից։ Եվ վերջ, իսկ այդ տրանսֆերտները այսօր աջակցում են Հայաստանի տնտեսությանը։ Մեկ այլ կարևորագույն խնդիր՝ 10,000 ուսուցչի կրճատումը։ Գիտեք, իմ անթույլատրելի է սա նույնպես։ Այսօր դա պաշտոնապես հայտարարվել է, ես երկրորդ անգամ եմ լսում։ Այդ մասին խոսակցությունները անդդ պատտվում են եւ պաշտոնապես չի հետվում։ Ոչ, ոչ, ինչքան ես գիտեմ, դա պաշտոնական մոտեցումներ են, հերքումներ համենայն դեպս չկան այսօր եւ այս սա շատ վտանգավոր գործընթաց է։ Ընդհակառակը մենք պետք է աշխատատեղ բացենք հատկապես այսօր։ Եվ այստեղ լրջագույն խնդիր կա։ Մի ուսուցիչը աշխատում է ստանդարտ, եթե դա այն գյուղերը չեն, որոնք դատարկվում են, իսկ այդ գյուղերը պետք է պահել։ Հիմնականում Հայաստանում 25-ից 30 աշակերտ է մեկ լսարանում։ Հնարավոր չէ այդպիսի լսարանում նորմալ գիտելիք տալ։ Ընդհակառակը լսարանները պետք է լինեն 10-15 դասարանները նկատի ունենք, հա, դասներով ու դասարանները, դասախոսական, ինչպես եւ
ասում եմ, կարծում եմ ձեր մոտ դասախոսական մտածելակերպը բան է հնում։ Տեսեք, դասարանները պետք է լինեն 15-20 ամենաշատը, բայց ավելի ճիշտը 10-15 երեխա։ Հիմա փոխանակ մենք դասարանները կրճատենք, ուսուցիչներին են կրճատում, սա չի բարձրացնելու կրթության մակարդակը, ընդհակառակը ավելի է պրոբլեմներ ստեղծելու և անթույլատրել։ Երկրորդ խնդիրը տվյալ դեպքում, ցանկացած ժամանակ կարելի այդ մասին նույնիսկ խոսել, եթե ամորտիզացիոն մեխանիզմներ կան, այսինքն մարդուն առաջարկվում է այլ աշխատանքի հնարավորություն, ցանկացած, այսօր Հայաստանում այդ հնարավորություն չկա, նոր աշխատատեղեր ստեղծել այս մարդկանց համար հնարավոր չի։ Եվ այլն, ահա նաև այն տարբերությունները մոտեցումների, սրանք միայն մի մասն են, որոնց մասին ես խոսում եմ։ Քանի որ դուք շատ լավ տիրապետում եք նաև արտաքին քաղաքականության թեմատիկային, ես խնդրում եմ մեկնաբանեք հապկում ստեղծված խնդիրը։ Արդյոք ձեր մեկնաբանությունը տարբերվում է պաշտոնական մեկնաբանությունից։ Տեսեք, հապկում ստեղծված խնդիրը բավականաչափ բարդ է, ինչ տեղի ունեցավ իրականության մեջ հապկում։ Յուրի Խաչատուրովը, որը հանդիսանում էր ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարն է, Հայաստանի քաղաքացի էր, մեր կողմից էր առաջադրվել, անցնում էր քրեական գործով։ Եվ այս իրավիճակում ձերբակալվեց, բաց թողնվեց, այստեղ սկսվեց մի գործընթաց։ Սա ձևավորեց որոշակի լարվածություն ՀԱՊԿ-ի շրջանակներում և ինստիտուցիոնալ ճգնաժամի նման մի բան ստեղծվեց։ Ինչպես կարելի էր անել, իմ խորին համոզմամբ, քանի որ բավականաչափ լավ ճանաչում եմ եւ ՀԱՊԿ-ը եւ ժամանակին եղել եմ, նաեւ ՆԱՏՕ-ի խորհրդարանական վիաժողովում Հայաստանի ուրեմն դելեգաբանի, պատվիրակության, ԱԺ-ի պատվիրակության նախագահ եւ ԱԶԳ անվտանգային միջազգային կառույցները բավականաչափ լավ են պատկերացնում, խաղի կանոնները նման են իմիջայլոց։ Հիմա ինչ տեղի ունեցավ, անհրաժեշտ էր գործընկերների հետ խնդիրը քննարկել, ասել, որ փակ ընդ որում ներկայացնել իրավիճակը օբյեկտիվորեն, ասել, որ գիտեք ինչ, այսպիսի խնդիր կա, գլխավոր քարտուղարն է, որ անցնում է գործով, քրեական գործով, անցկացնում է որոշակի քննարկումներ, կարծիքների փոխանակումներ, մարդիկ նաև տեղյակ լինեին այս ամեն ինչի մասին։ Հանկարծակի իրավիճակ, ռազմաքաղաքական, ուրեմն կառույցի գլխավոր քարտուղարը անմիջականորեն ձերբակալվում է։ Սա իհարկե լրջագույն խնդիր առաջացրեց եւ այդ խնդրի հետևանքները մենք տեսնում ենք։ Հիմա կա նաեւ հետագա զարգացումներ, ինչպիսին կլինեն դրանք, մենք կտեսնենք, բայց մենք պետք է հասկանանք մի շատ պարզ բան. ՀԱՊԿ անդամակցությունը Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ պաշտպանության կարեւորագույն բաղկացուցիչներից մեկն է։ Բացի այն, որ կա համաձայնագրեր, հա, բացի այն, որ մենք գտնվում ենք անմիջապես Թուրքիայի հետ սահմանին, բացի այն, որ ոչ ոք չի մոռացել նույն դեմիրելի ասածը, որ հայերին պետք է ատամները ցույց տալ, բացի այն, որ թուրքական ղեկավարությունը այսօր մեծ ուխտի գաղափարախոսությունը, որը ենթադրում է բազմաթիվ տարածքների վերադարձ, ասելության ոչ պաշտոնական, բայց վերհանում է, բաց եւ քրդերի դեմ պայքարը եւ Սիրիա մտնելը, սրանք այս մեծ ուխտի մի մասն է, եթե դուք ուշադրություն դարձնեք, սա մեր անվտանգության կարևոր խնդիրն է։ Երկրորդ կարևորագույն խնդիրը դա այն է, որ մենք ՀԱՊԿ-ի շրջանակներում լինելով կարողանում ենք ներքին գներով զենք գնել, հա, ներքին ռուսական գներով կամ այլ գներով, եւ սրանից բացի մենք կարողանում ենք գումար ստանալ վարկերի տեսքով շատ թեթև այդ զենքը գնելու համար, եւ բազմաթիվ այսպիսի խնդիրներ կան։ Հիմա այս տեսանկյունից ՀԱՊԿ-ի կարևորությունը մեզ համար շատ ուրջ է։ Ընդհակառակը մենք պետք է կարողանանք մեր դիրքերը ամրապնդել, որոշումների ընդունման վրա ազդել, հա, որտեղ դա մեր կենսական եւ շահերի ծախսը։ Գլխավոր քարտուղարի, ՆԱՏՕ-ի թե ՀԱՊԿ-ի պաշտոնը այդքան էլ ազդում է որոշումների ընդունման։ Գիտեք, խնդիրը միայն պաշտոնը չի, խնդիրը ընդհանրապես դիրքը եւ տեղն է, եւ նորից եմ ուզում ասեմ, որոշումների ընդունման ազդեցությունը, բայց երբ որ դու կորցնում ես այնինչ, որ ներքին այս գործընթացների արդյունքով ինչ որ քեզ տրված է, այս է բավականաչափ անհաջող։ Կա մեկ այլ կարևորագույն խնդիր, նորից որի մասին պետք է խոսել, նաև նույն արտաքին քաղաքականության հետ, հիմա հայ-ռուսական հարաբերությունների։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշինքն է, 3 միլիոն մարդ այնտեղ է լինում, վերջին ժամանակահատվածում Ռուսաստան մեծ ընկերու, ռուսական մեծ ընկերությունների նկատմամբ ըստեղության Հարավ-Կովկասյան երկաթուղու Գազպրոմի նկատմամբ առաջադրվեցին կոռուպցիոն մեղադրանքներ, քննար բան է։ Հիմա այս ընկերությունը մեր կողմից, մեր իշխանությունների կողմից, Հայաստանի Հանրապետ, Գազպրոմ Արմենիայի ներողություն, առաջադրվեցին մեղադրանքներ, կոռուպցիոն, այնուհետև եղավ հերքումներ, փաստերը չներկայացվեցին եւ նույնպես ստեղծվեց որոշակի լարված իրավիճակ։ Այս գործընթացները կարելի էր դիտարկել համատեղ, նույն խոշորագույն դրանք պետական գործընկերություն, պետական ընկերություններ են, հսկայական, որոնք Հայաստանում ունեն տասնյակ հազարավոր աշխատակիցներ, հա, ներդրումներ են կատարում։ Այս խնդիրները կարելի էր որպես նաև ռազմավարական դաշնակցի ընկերություններ, որոնք գործում են, օբյեկտիվորեն, ոչ ոք չի ասում կոռուպցիայի դեմ չպայքարել, չէ, բայց օբյեկտիվորեն քննարկել խնդիրները, առաջադրել եւ փորձել լուծել
այս տեսանկյուններից, այնպես որ սա է իրավիճակը։ Հապկի վերաբերյալ այնուամենայնիվ չվերջացրեցինք, հա, ամսի 2-ին Պետերբուրգում կայանալու է հերթական գագաթարողովը, և այնտեղ ինչ եք մտածում, Հայաստանը պետք է պնդի ևս 1 տարով ունենալ գլխավոր քարտուղար, թե համաձայնի Բելարուսի ադրբեջանամետ թեկնածուի հետ, թե միջին տարբերակը։ Հասկանալի է, իմ խորին համոզմամբ անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք պահել, ուղղակի տեխնոլոգիաները եւ մեխանիզմները կարելի է նախ բանակցային գործընթացներով, որովհետեւ իրապես միջազգային կազմակերպությունները դրանք բանակցության դաշտից են, հա, բանակցել, այս բանակցությունների ընթացքում չեզոքացնել Ադրբեջանի միտումները տարբեր ուղություններով, մենք պետք է չեզոքացնենք Ադրբեջանի ագրեսիվ մոտեցումները մեր սահմանների մոտ, մենք պետք է չեզոքացնենք Ադրբեջանի ագրեսիվությունը դիվանագիտական համաշխարհային դաշտում, որտեղ նա նաֆտադոլարներով մեկ զենք է գնում, մեկ փորձում է միջազգային կառույցներով աշխատել։ Ես տեսել եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողում ինչ հայտարարակ բաներ էր տեսակ այնտեղ փոփոխություններ եղավ, տվյալ դեպքում մեր գործընկերների հետ բանակցությունների միջոցով ուրեմն պետք է աշխատել մեր դիրքերը պահպանելու եւ ես ասում եմ ամրապնդելու հետ կապված, բայց պետք է բանակցել, պետք է խոսել, պետք է դիրքորոշումները հստակ ներկայացնել եւ գտնել գործընկերային մթնոլորտների ստեղծման հնարավորություն։ Վերջին հարցը էլի ոլորտներից եւս մի որ պետական շինարարություն, հա, կառավարման համակարգ եւ այլն, արդյոք նախկին 3 նախագահները չէին վերահսկվում խորհրդարանների կողմից, չկար վերահսկողական մեխանիզմներ։ Հիմա արդյոք Փաշինյանը վերահսկվում է եւ արդյոք ընտրություններից հետո վարչապետը կլինի վերահսկելի։ Գիտեք, շատ բարդ եւ կարեւոր հարց եք տալիս, երբ որ իրականացվում էր խորհրդարանական ուրեմն բարեփոխումները, մենք մեր տեսակետները միշտ բարձրաձայնել եւ ասել ենք, հիմա նախկին խորհրդարանը կարող է վերահսկվում էր այնքանով, որքանով որ կար մեծամասնությունը, նույն հանրապետական կուսակցությունը, որը վերահսկում էր եւ ըստ էության էր վերահսկում, հա, եւ գործընկերի։ Նա չէր վերահսկում իր ղեկավարին։ Հա, չէ, կուսակցությունը կուսակցության ղեկավարի հետ միասին, բնականաբար։ Հիմա խորհրդարանը, եթե սա կախված է հետեւյալից, արդյոք այս կառավարման տարբերակով մենք կարողանանք ձևավորել իրական խորհրդարանական կառավարում, ոչ թե վարչապետական։ Այսօր Հայաստանի մոդելը վարչապետական խորհրդարանական կառավարում է վարչապետի հսկայական իշխանությամբ։ Այս ընտրական բաները, օրենսգիրքը, որը ըստ էության ավելի վատն է, քան թե մեծամասնականները, նպաստում են դրան։ Իմ խորին համոզմամբ եւ մեր օրինաց երկիր կուսակցության խորին համոզմամբ եւ կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը բազմիցս խոսել է այդ մասին, սահմանադրական բարեփոխումներ են պետք։ Անհրաժեշտ է իշխանության ավելի մեծ բալանս։ Զուտ տեսեք, այս սահմանադրությունը ըստ էության գրվեց Սերժ Սարգսյանի մոտեցումներով եւ նրա համար։ Ինչպես առաջին սահմանադրությունը ըստ էության Լևոն Տեր-Պետրոսյանի համար էր գրված, այնուհետեւ փոփոխություններ եղան, այս սահմանադրությունը գրվեց Սերժ Սարգսյանի համար եւ այսօր այս սահմանադրությունն ունի այն, ինչ որ ստեղծվել էր, այսինքն վարչապետական հզորագույն կենտրոնացված կառավարում։ Սա պետք է փոխվի, եթե սա չփոխվեց, ապա մնալու է նույն վարչապետական կառավարումը։ Իսկ մենք խոսում ենք խորհրդարանական կառավարման մասին։ Ես իհարկե ուրիշ կարծիք ունեմ, ես կարծում եմ, որ Հայաստանում կիսանախագահական տարբերակը լրիվ բալանսավորված, շատ ավելի ճիշտ է մեր նման երկրի համար, որտեղ ունենք անվտանգության խնդիր, ունենք որոշումների ընդունման խնդիր, բայց այլ խոսակցություն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի ընտրություններում օյեկ ցուցակով առաջադրված Մհեր Շահագիրդյանը։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։